խաղաղության օրակարգի այդ գեղեցիկ ձևակերպման ներքո մատուցում են դավադրություն։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը, երբ ես նայեցի, առաջին իմանը որ եկավ, դա բացարձակ սուտ։ Մենք ասացված կա, չէ՞, ճիշտ ասելը շանտաղություն չի։ Մենք չենք օգտագործում, ուրիշ ժողովուրդ չի օգտագործում, բայց բոլորը իր կիրառում են, բացի մեզանից։ Ինչ ենք առաջարկում, որպեսզի մեր ընտրողը ավելի բարձր գին վճարի, քան ինչ այսօր առաջարկում է Շիշոնից։ Չէ, բայց ախր որ չես էլ խոսում մարդկանց թվում, թե իսկապես անզորես ու այդպես էլ պետք է լինի, չէ, այդպես չպետք է լինի, պետք է հավաքվենք, փոխվենք։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք քաղաքագետ Գարեգին Պետրոսյանի, շնորհակալություն պարոն Պետրոսյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Պետրոսյան, այս թեժ ամառային օրերին մեր մոտ երկրում իրավիճակը թեժանում է աշխարհաքաղաքական առումով, հա՞։ Այստեղ ուշագրավայցեր են տեղի ունենում ոչ միայն Երևան պաշտոնական, այլ նաև հարևան երկրներ։ Ուզում եմ հերթով անդրադառնանք այս իրադարձություններին։ Նախորդ շաբաթ բավական ուշագրավ այդ տեղ ունեցավ, շտապել էր Երևան, ԱՄՆ հետախուզության կենտրոնական, հա, վարչության ղեկավարը, ինչով էր սա պայմանված, որտեղ նման այցեր պատահական չեն լինում ու նրա այցերից հետո էլ, հա, մարդիկ կանխատեսում են, որ ինչ-որ վտանգավոր զարգացումների հետ է կապված, ինչ կասեք այս մասին։ Իհարկե, վերջին բոլոր զարգացումները կապված թե արևմտյան հատուկ ծառայության ներկայացուցիչների, թե դեսպանների հետ, թե անդրկովկասում, օրինակ, եվրոպական միության հատուկ հանձնակատարի պարբերաբարարող հայտարարությունները, նրանք ամբողջությամբ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համապատկերում են, նաև, որի բաղադրիչն է նաև հայ-ադրբեջանական, այսպես, խաղաղության օրակարգի, ինչպես իրենք են սիրում ասել, մատուցումը։ Ես չէի առանձնացնի այս իրադարձությունները, դրանք բոլորն էլ պատճառը հետևանքային, ուրեմն, կապով կապված են միմյանց։ Տեսեք, 28 տարվա մեջ առաջին անգամ ես սա համարում եմ դարակազմիկ, այց, որը տեղ ունեցավ բացառիկ գաղտնիության պայմաններում, ու եթե ուշադիր եղաք, արտահոսքը հիմնականում նետված էր ռուսական կողմից, և արված էր որոշակի կոնկրետ նպատակների համար։ Նպատակը ինչի մեջ էին, ըստ իսկական, կամ խափանել, կամ որոշակիորեն ձգձգել գործընթացը կապված ռուս-ուկրաինական հարաբերություններում արկա այդ լարված իրավիճակի հետ։ Բայց այս այցը որպես այդպիսին իրենից ոչինչ չէր ներկայացնի, եթե օրինակ այսօր Ադրբեջան չժամանեին Եվրոմիության, Եվրոհանձնաժողովի, ուրեմն, նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը և Եվրոհանձնաժողովի էներգետիկ հանձնակատարը, ինչին Ալիևը արդեն նախապես իր վերջին հարցազրույցում տվել է շատ մեծ խոշոր նշանակություն, ասելով, որ նախապատրաստում ենք ընկել մեզ համար չափազանց կարևոր գործարքներ, իսկ մինչ այդ եղել էին մանուլում նույնիսկ հրապարակումներ, որը նախատեսում էր, որ Ադրբեջանը կամ Ադրբեջանից պահանջում են, և կա արդեն նախնական համաձայնություն, որպեսզի գազի արտահանման ծավալները շուրջ 30%-ով ավելացնի, ինչը կլինի այսպես հակազդող գործում ռուսական էներգետիկ, ռուսական այդ էներգակերների բացակայությունը Եվրոպայում, այսինքն Ադրբեջանի միջոցով փորձում են վրացնել այն բացը, որը առաջ է եկել հյուսային հոսք 1-ի, ուրեմն այդ հայտնի տուրբինների հետ կապված Խոչընդոտի հետևանքով։ Իհարկե սա հարված է ուղիղ Ռուսաստանին, բայց քանի որ հոսքագծերը ի սկզբանե, որոնք Ադրբեջանից Վրաստանով գալիս են դեպի Թուրքիայի տարածք, ապա Եվրոպա, իրենք ինքնարժեքային առումով ավելի բարձր գին էին հուտակում նավթի համար, եվրոպացիների համար, եվրոպացիներին ձեռնտու է, որպիսի հնարավորինս կարճ ճանապարհով այդ էներգակերները գան Թուրքիա, ապա նաև Եվրոպա։ Հետևաբար այս խնդիրը ուղիղ կապ ունի հայ-ադրբեջանական
ուրեմն խաղաղության օրակարգ կոչող այդ փաթեթի, փաթեթով նախատեսված տրանսպորտային ուղիների ապահովագրման հետ եւ այնն, որով նախատեսվում է նաեւ գազը տրանսիտ ճանապարհով Սյունիքի հարավով անցկացնել եւ տանել ուրեմն Թուրքիա։ Տեսեք, բայց սա առանցքը ինչի՞ մեջ է կայանում։ Առանցքը իմ կարծիքով չի կայանում ԿՀՎ-ի ղեկավարի անակնկալ այցի։ Սա հիմնական, այսպես պատկերը մենք տեսանք, երբ Եվրոմիության հայաստանյան դեսպանը այցելել էր Մեղրի, երբ պայուսակի մրա շատ միամիտ կերպով պատկերված էր այդ հայտնի քարտեզը, որտեղ Եվրոմիության դրոշի ներքո ներկայացված էր ոչ միայն Ադրբեջանը, այդ թվում Արցախը, այլ նաև Սյունիքի հարավը, որով ուրեմն գնում եւ միանում են այդտեղ։ Սա իհարկե համահունչա թուրքական այն երազանքին, որը թուրքերը դեռևս առաջին աշխարհամարտից ունեն իրենց առաջ, մենք կարող ենք նույնիսկ պատմական էքսկուրսներ անել, որպեսզի հասկանան լինի խոսքը ինչի մասին է։ Տեսեք, Ադրբեջանում նորից սկսել են խոսել, չէ, Երևանի, չգիտեմ, Հայաստանի մյուս շրջանների նկատմամբ իրենց պատմական իրավունքների եւ հավատացությունների մասին։ Ես ասեմ, ասեմ, սա նորություն չէ։ Տեսեք, մեզ մոտ հաճախ զենում է միամի, տեսեք, Ադրբեջանը այնքան, չգիտեմ, սանձարձակ դարձավ, Ադրբեջանը միշտ է եղել այսպես։ 18 թվականի Բաթումի կոնֆերանսում Ադրբեջանի պատվիրակները պահանջում էին Թուրքիայի ներկայացուցիչներից, պահանջում էին, որպեսզի Երևանը հանձնեն իրենց առաջին հանրապետության ձևավորման ժամանակ։ Որտեղ նրանք համարում էին, որ Երևանում ապրում են ավելի շատ ադրբեջանցիներ, դա այն ժամանակ այդ պատկերացումներն ու մտա հորիզոնը իրանց այս առումով արդեն ձևավորված էր եւ պահանջում էին, որպեսզի հանձնեն իրենց։ Իսկ Հայաստանի մայրաքաղաք դարձնել Էշմիածնի գյուղը, այն ժամանակ գյուղ էր, որը հետագայում դարձավ Վաղաշապատ քաղաք։ Ահա 18 թվականի Բաթումի նույն կոնֆերանսում Վեհի Փաշան, որը ուրեմն թուրքական այս բանակի հրամանատարն էր, Թուրքիայի պատվիրակության անդամ, ինչ էր ասում, ասում էր, մեզ Եվրոպայից ու Հյուսային Աֆրիկայից չպրտել են այս կողմ։ Մենք ստիպված մեր հայացքը սևեռել ենք Արևելքին։ Մենք ստիպված պետք է գնանք կապնենք մեր եղբայրների, մեր կրոնակիցների, մեր ազգակիցների հետ, որոնք գտնվում են, չգիտեմ, Ադրբեջանում, Հյուսիսային Իրանում, Դաղստանում, Թուրքեստանում, Թուրքմենստանի նկատի ունենալով եւ այլն։ Եվ այս ճանապարհին կանգնած եք դուք։ Դուք, երբ ուզում եք Վան քաղաքը, փակում եք մեր ճանապարհը դեպի Հյուսիսային Ադրբատական, այսինքն Ադրբեջան, ինչի ժամանակ Ադրբեջան նկատի ունեն։ Երբ դուք ուզում եք Նախիջևանն ու Զանգեզուրը մեզանից, դուք փակում եք մեր ճանապարհը դեպի Քրիհովի, դեպի Բաքու։ Երբ մեզանից ուզում եք Ախալքալաքն ու Կարսը, փակում եք մեր ճանապարհը դեպի Ղազախ եւ Գանձակ։ Հետևաբար դուք մի ուզեք, մենք կարող ենք ձեզ պատկերացնել ձեր գոյության հնարավորությունը միայն եւ միայն Էչինիասնից մինչեւ Սևանի ավազան ընկած տարածքում։ Ուրիշ Հայաստան մեր համար երբեք պատկերավոր ընկալելի չի լինելու։ Բայց այս ֆոնին խաղաղության դարաշրջան ենք բացում։ Հիմա երբ մենք ասում ենք խաղաղության դարաշրջան, երբ Ադրբեջանի մոտեցումները նորից են կրկնվում, ի՞նչ Ադրբեջանը, ի՞նչ մոտեցումներ ունեն 18 թվականին։ Իրա պատկերացրած Հայաստանը 18 թվականի Բաթումի պայմանագրի եւ 20 թվականի Ալեքսանդրապոլի պայմանագրի պայմանագրով նախատեսված Հայաստանն է։ Նրանց են կամ սրանից դուրս նրանք չունեն որևէ ընկալում Հայաստանի։ Երբ մենք խոսում ենք օրակարգի մասին, խաղաղության, մենք պետք է հասկանանք խաղաղության օրակարգի երաշխավորողը լինելու։ Հարավային Կովկասում խաղաղության օրակարգ կարա ձևավորվի մեր մի պարագայում։ Ես սա երեք էլ իմ գրառման մեջ նշել եմ, որ բոլոր երեք հանրապետությունները ընդունեն, որ տարածաշրջանում աշխարհակաղակական առաջին ջութակը Ռուսաստանն է։ Բայց խաղաղության հետ պայմանագրի հետ կապված քաղաքավարությունը ստանձնում է կարծես թե Վրաստանը, որովհետև մենք տեսանք, որ Հայաստանի արտաքին գործերի նախարարի եւ Թուրքիայի արտաքին գործերի նախարարի հանդիպումը տեղի ունեցավ այնտեղ։ Ինչ է սա նշանակում եւ որտեղ է Ռուսաստանը։ Այս հանդիպումներն էլ բոլորը, ասենք մեզ խաղաղության օրակարգի գեղեցիկ ձևակերպման ներքո մատուցում են դավադրություն։ Այդ դավադրության հիմնական շահառուներն են Ռուսաստանի աշխարհակաղակական հակառակորդները, որոնք շահագրգռում են, որպեսզի Ադրբեջանի ներկայացնելը մոչելի պայմաններով հասնեն Եվրոպա։
Սրանում շահագրգիր են Միացյալ Նահանգները եւ այլն։ Բայց մեր շահագրգռվածությունը Ռուսաստանի եւ Իրանի հարեւանությամբ, այսինքն ես երբեմն ինքսին ինձ հարց է տալիս, ասում ես մարդիկ ռիսկերն ու վտանգները հաշվել են, հետո երկար մտորելուց հետո հասկանում են, որ հաշվել են, որտեղ եթե հաշված չլինեին, իրենք անունը չէին դնի խաղաղության օրակարգ, կասեն մեզ պարտադրում են, մեզ ստիպում են, մենք ուրիշ տարբերակ չունենք, բայց ոչ թե սա մի օրակարգ է, որը բխում է միայն ու միայն եւ կամ առաջին հերթին մեր շահերից։ Հոն Պետրոսյան, իսկ ինչու վերադառնանք Թիֆլիսում կայացած հանդիպումը։ Ինչու Թիֆլիսում, շատ հետաքրքիր է, որտեղ պարբերաբար Ռուսաստանը փորձում է, չէ՞, նախաձեռնել այդ հանդիպումները, բայց տպավորությունը այնպիսին էր, որ համենայն դեպս թե Ադրբեջանում, թե Հայաստանում չունեն շահագրգռվածություն, որպիսի կարգավորման հետագա գործընթացը նորի չանակվի, ուրեմն ռուսական, այսպես հովանավորության ներքո։ Ինչի՞։ Որովհետև այստեղ տեղի ունեն մի գործընթաց, որը համահունչ չի Ռուսաստանի հետ ձգտումների եւ շահերին տարածաշրջանում։ Ուրիշ որևէ պատճառ չկա Ռուսաստանի այսպես կոչված հովանավորչությունից խուսափելու համար։ Եվ տեսեք, հայտարարության վերջում բացարձակ այդ հանդիպման վերջում արտգործնախարարների Հայաստանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը, երբ ես նայեցի, առաջին իմանը, որ եկավ, դա բացարձակ սուտ էր, որպեսզի տեսեք հայտարարության ինչ էր գրված։ Քննարկել ենք Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգը։ Սկսած Ադրբեջանի հետ քննարկեց Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորում, երբ Ադրբեջանում շաբաթ երկու անգամ պաշտոնական մակարդակում հնչեցնում է, որ Լեռնային Ղարաբաղ եզրույթ չկա, հակամարտություն առավել ևս։ Ինչ հակամարտություն է քննարկել։ Երկրորդ, մենք քննարկել ենք ռազմագերի, սկսած քննարկես ռազմագերի, եթե այդ մարդը ասում է, մենք ռազմագերի չունենք այստեղ, իրենք պաշտոնապես ասում են, մենք ռազմագերի չունենք, այո, ռազմագերի իրենք համարում են, հա, տվյալ տարածքում ապրող, չգիտեմ, եւ այլն եւ այլն։ Եթե դու տարածքը ընդունել ես, որ սա արդեն քոնը չի, այդ տարածքից դուրս ապրող, կամ այդ տարածքում չգրանցված կամ չապրող մարդկանց ներկայությունը արդեն իսկ այնտեղ, դու հասկացի՞ք թե ես դրել։ Եթե այսօր Ադրբեջանը ասում է, ռազմագերի չունենք, հավատացեք, սա նաև հաստատքի դրսևորումներից մեկն է, չարաբաստի քրտի կնքեց, նույնիսկ ինձ, որտեղ առանց հստակեցնելու, առանց կանոնակարգելու կազմին մի փաստաթուղթ, բոլոր քո առջև դրած պարտավորությունները առանց հերթականության կատարել եւ հետո ակնկալել, որ ճշնամիտ նույն վերաբերմունքը կցուցակերի, սա առնվազն միամտություն է։ Բայց Էրդողանը արդեն մեր վարդապարն է շնորհավորում։ Եթե ոչ կախամտածվածություն, որովհետև նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ինքնին ենթադրում էր Ռուսաստանի ներկայություն, իսկ գոնե այս փաստը, որ մենք ունենք այնտեղ ռազմագերիներ, իսկ Ադրբեջանը դրանք չվերադարձնում, սլաքը ուղում են դեպի Ռուսաստան։ Տեսնում եք, չէ՞, վերջին բոլոր դժգոհությունները բողոքները բոլորը ռուսական, այսպես հաստիով ուղղված են։ Դե Նիկոլ Փաշինյանը իր ասուլիսի ժամանակ էլ ասաց, որ գերիները հանձնվել են, ասես ասած, ռուս խաղապահների ներկայությամբ, տարածքները եւս, իսկ հենց նա ուղղակի Նիկոլ Փաշինյանը շատ միտումնավոր չի ասում, որ այդ մարդկանց պատերազմից հետո այնտեղ ուղարկվել է ուն կողմից, ռուսների կողմից, թե ռուսական ոհինկոմատներից։ Եթե դու ստորագրել ես մի փաստաթուղթ, որով ամրագրված է, որ դու չպետք է անես, եղածներ պետք է անես, եւ դու ուղարկում ես, եւ շատ կասկածելի պայմաններում այդ մարդի գերեվարում է, շատ կասկածելի, առ այսօր այդ Շիրակի մազի այդ գերեվարվածների հանգամանքներ ինձ համար ոչ չէ, ինչ պայմաններով իրեն գերեվարվեցին եւ ինչ, բայց երբ այսպես հետ հայաց մնայում, ես հասկանում եմ, որ պետք էր նախադրյալներ, որը իրան լեզվով ասած լեգիտիմացներ Ռուսաստանի հասցեին հնչեցող միավորանքները։ Պարոն Պետրոսյան, փաստորեն ստացվում է, որ ոչ միայն, այսպես ասած, Հայաստանից, այլ տարածաշրջանից Ռուսաստանին ամենքեր փորձում են հեռացնել, Արևմուտքն ու ԱՄՆ-ն արդեն իրենց անձնական անձամբ ներկայությամբ են, հա, սա փորձում կյանքի կոչել։ Ռուսաստանը կարծես թե խորհրդավոր լռություն է պահպանում։ Ինչ կասեք այս մասին, սա ուղղակի այսպիսի տպավորություն է, թե իրականում Ռուսաստանը ժամանակ չունի հիմա սրանով զբաղվել, թե պետ օրինակ նարիշկինը պատրաստում է Հայաստանից էլ։
Այսինքն մի կողմից բնականաբար Ռուսաստանի զբաղվածությունը եւ այսպես ծանրաբեռնվածությունը ուկրաինական ճակատում եւ Ուկրաինայի հետ կապած խնդիրներով բնականաբար սուղ է դարձնում ժամանակը ավելի համառ ու ակտիվ լինել տարածաշրջանում, բայց մյուս կողմից կա նաեւ այսպիսի խնդիր։ Եվ սա ավանդաբար դրսևորվել է հենց նաեւ ռուսական քաղաքականության մեջ, երբ Ռուսաստանին արևմուտքում կամ արևմուտքում ավելացել են այսպես ճնշումները Ռուսաստանի նկատմամբ, Ռուսաստանին ստիպել են, որպեսզի հայացքը սևեռի դեպի արևելք։ Եվ արևելքում ինքը այդ ժամանակ, մինչ այդ արևելքը իր համար եղել է հետաքրքրությունը երկրորդական գոտի։ Բայց երբ իր ուշադրությունը սևեռվում է դեպի արևելք, արդեն արևելքում ինքը սկսում է քաղաքականություն վարել։ Այստեղ քաղաքակրթական, բարոյական մեծ գործունեություն է։ Իսկ քաղաքականության մեջ, այսինքն իր կենսագոյությունը ապահովելու ուղին էր որոնում։ Հայաստանը այն պետական միավորն է, որը քաղաքական սակարկությունների հարցում ամենանվազ այսպես հնարավորություններն ունի։ Եվ այս պարագայում Ռուսաստանի համար քաղաքական տեսանկյունից դառնում են կարևոր այն բոլոր պետությունները, ովքեր կարողանում են իրեն ռեալ ռեսուրսներ առաջարկել, ռեալ միջոցներ, հնարավորություններ։ Սա խնդրի մյուս կողմը, բայց ես համոզված եմ, որ Ռուսաստանը ի վերջո Ռուսաստանում կա այս ամրացած համոզմունքը, եւ սա ասելու համար նաեւ պատմական այսպես հիմքեր ունեմ, որ Արցախը կորցնել, նախ կորցնի ամբողջ Հարավային Կովկասը։ Բայց նաեւ չի կարող ավելին պահանջել Ադրբեջանից Արցախի համար, քան Հայաստանի Հանրապետության իշխանությունները։ Որտեղ ստացվում է մի իրավիճակ, երբ, տեսեք, պատերազմի ժամանակ, երբ ռուսական թոքշորներում քննարկվում էր Հայաստանը ինչու չի ճանաչում Հրամայել Ղարաբաղի անկախությունը, այստեղ ցույց են տալիս, որ այդ ակնարկը չեն հասկանում։ Բայց այստեղ հիմա բացայտ ասում են, որ մենք չենք ընդունում Հրամայել Ղարաբաղը Հայաստանի Հանրապետության կազմում, բայց միևնույն ժամանակ պահանջում են, որպեսզի մեկ ուրիշ կլինի դա Ռուսաստանը, թե մեկ ուրիշ ընդունի։ Իսկ Ռուսաստանը հետները շատ էս արմով ծանր իրավիճակում, դրա համար ես կարծում եմ, որ նաև էս կանխատեսումը ունենալով էր, որը պատերազմի ընթացքում ոչին իր հարցազրույցներից մեկում հակամարտությունը գնահատական տալուց այն բնորոշեց որպես միջեթնիկական կոնֆլիկտ։ Այսինքն որ կոնկրետ ազգաբնակչության որոշակի վրա եւ մեկ ուրիշ, ուրեմն էթնիկ խմբի միջը հակառակ պարագայում հույս ստացել, որ Հայաստանից կլինի ուրեմն առաջին քայլը եւ մենք ուղղակի կփորձենք սատարել, կարծում եմ, որ դեռ այս ժամանակ իմ չունեի։ Բայց տեսեք, նույն հակառուսական հիստերիա առաջացավ նաեւ նրանից, որ Շուշի այցելեց Ադրբեջանում Ռուսաստանի դեսպանը։ Ինչով է սա պայմանավորված, հա, Ռուսաստանն էլ սպասում է համապատասխան ազդակներ Հայաստանից եւ չի տեսնում հիմա այլ այլ ուղղությամբ է փորձում խնդիրը լուծել, թե ինչպես սա կգնահատեք։ Ադրբեջանը ունենալով որոշակի հնարավորություններ, փորձում է օգտվել նաեւ այս վիճակից իրեն այսպես կոչված ավելի թանկ վաճառելու համար։ Հիմա Ռուսաստանի խնդիրը առաջին հերթին իր հիմնական այսպես ռազմական թատերաբեմը ունենալով թույլ չտալ, որպեսզի թիկունքում առաջանա խնդիրներ։ Այս պարագայում նման գործընթացներին ես լուրջ նշանակություն չի տա, բայց ես նաև դեմ չեմ, որ մարդիկ, ուրեմն ես դժգոհություն եմ այդ որոշակի գործընթացների հետ կապված, բարի թող հայտնեն, բայց նույն մարդիկ թող նաև հայտնեն ես դժգոհությունը մյուս բոլոր դեսպանների հետ կապված։ Տեսեք, երբեմն ասում են Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է, երբևէ Ռուսաստանի ռազմավարական դաշնակից ընկալող մեկից չեմ լսել նման գնահատական, միշտ նման գնահատական, օրինակ ինչի Ռուսաստանի դեսպանը գնաց Շուշի, լսել եմ բոլոր այն մարդկանցից, ովքեր ավանդաբար հանդես են բերել կոշտ հակառուսական մոտեցումներ, այսինքն իրենց մոտ ի սկզբանե դաշնակցի ընկալումը չկա, ընդունելի չէ Ռուսաստանը իրենց որպես դաշնակից, բայց Ռուսաստանից պահանջում են դաշնակցային մարկագիր, չգիտես ինչի միշտ։ Տեսեք, օրինակ հայտնի արևմտամետներից նույնը ներողություն, նույն Բրիտանիայի դեսպանը գաղտնիք չէ, որ դեռևս պատերազմի օրերին այցելեց ազատագրված բան իրենց կողմից հետ վերցված ջրական ու
որևէ մեկը ադրբեջանի բոլոր պաշտոնյաներից առաջ, ու որևէ մեկը որևէ անգամ, չասես չիտի գնաց, դեռ պատերազմ էր ընթանում, կոնե մի բողոքին օտահղեին, հա, չկա, նման չկա, երբ օրինակ Գալագերը ակտիվ գնում է Սյունիքի մարտ, չէ՞, մեզ Բրիտանիայի դեսպանը, Վայոց Զորի մարտ, հանդիպումներ ունենում ենտեղ, քննարկումներ, իհարկե իրենց խաղաղության օրակարգը զարգացման ծրագրերին ծանոթանալու օժանդակելն է, իբր մարզերի, բայց հիմնական խնդիրը հասկանալ ինչ նախադրյալներ կան և ինչ հնարավորություններ, որպեսզի այդ հոսքագիծը շատ արագ Սյունիքի հարավով տարվի և միացվի. Նորություն գտնում էստեղ արձագանքը շատ անկանխատեսելի կարող է լինել, շատ անկանխատեսելի։ ԱՄՆ նոր դեսպան ենք ունենալու շուտով և ձեր նշած հա այդ հակառուսական ակտիվ գործիչներից մեկը Տիգրան Խզմալյանը ասում է սա դեսպան չի լինելու, տարոս է, քանի որ նկատի ունենալով որ Ուկրաինայից է գալու։ Ինչ կասեք այս մասին, արդյոք հաջողվելու է Հայաստանը դարձնել երկրորդ Ուկրաինա։ Ես իդեպ Խզմալյանի ինտելեկտի նկատմամբ թուլություն ունեմ։ Ինչ նկատի ունեք։ Ես ուրեմն իր այսպես ակտիվ երկրպագուներից եմ, ես վերջերս մի գրառում էր արել, առաջարկում էր մերենք քաղաքների անունները փոխեք ու բոլոր քաղաքների սկզբում դրել են Վլադիմիր, մենք Վլադիմիրա Վան, Վլադիմիրա Գյորի, Վլադիմիրա… Մարազմ է հասնում կամաց-կամաց արդեն հակառուսականություն։ Երբեմն չեմ էլ այսպես լուրջ վերաբերում նման գրառումներին, բայց Ուկրաինայի հետ կապված ես ընդհանրապես ուրիշ խորհուրդ կտամ, ընդհանրապես մեր հասարակությանը, թող լավ ուսումնասիրեն ինչ է տեղի ունեցել Ուկրաինայում և ինչպես է Եվրոպայի խոշորագույն պետություններից մեկ ամենահարուստ ռեսուրսներով օժտված, ընդամենը մի քանի չմտածված անշահախնդիր ու արկածախնդիր մարդկանց, ուրեմն քմահաճությունների արդյունքում ոչնչանում և փոշիանում և հետևություններ կատարել, ընդ որում Ուկրաինան, որը ունի հարևանություն եվրոպական երկրների հետ, մեր ավելի լավ պայմաններ և այլն, բայց իր կարճամտության արդյունքում կասկածի տակադրել նույնիսկ իր սուվերենության հետագա հնարավորություն։ Եվ ոչ թե մենք ոգեշնչվենք, որ Ուկրաինայից դեսպան եկավ, իսկ այդ դեսպանը նորից անմասն չէր Ուկրաինայի այսօրվա ճակատագրի հանգուցալուծման հարցում։ Այլ մենք տվյալ դեսպանին գնահատենք, թե ինչ տվեց ինքը Ուկրաինային։ Եթե մենք ես գնահատականը կարանք տանք, ես կհամարեմ, որ այդ ճակերտները կհանեմ Խզմալյանի ինտելեկտի ու իմ բարձր երկրպագության այդ համատեքստում։ Մի դեսպան էլ գալիս է Կանադայից, պարոն Պետրոսյան, և նրանք պաշտոնապես արտաքին գերատեսչությունը հայտարարեց, որ գալիս են նվազեցնելու Հայաստանում ռուսական ազդեցությունը, ինչ ենք սպասելու այս ճակատում։ Ուրեմն սա ես համարում եմ մեծագույն վիրավորանք Հայաստանի հասցեին։ Դա մոտավորապես նույն է կլինի, եթե ինչ-որ մեկը գասի արի, ես քեզ տանում եմ, որպեսզի իմ համար գողություն անես խանութից։ Բայց մեր արտաքին գերատեսչությունը շատ շոյված էր, ողջունեց, մեր արտաքին գերատեսչությունը որևէ արձագանք այդպես էլ չտվեց և երկրորդ այսպես պատասխան վիրավորանք եղավ, որ Ռուսաստանի դեսպանը արձագանքեց։ Այսինքն ինչ է ստացվում, մեր պետությունը դարձել է թատերաբեմ հարցերի լուծման ուրիշ պետությունների համար, այսինքն Ուկրաինա առանց պատերազմի, մոտորոպես այդպես էլ։ Ես ուրեմն արտաքին գերատեսչության համապատասխան մարմիններից որպես հայ մարդ կպահանջեի արձագանքին երկուսին էլ հավասարազոր, իսկ գիտեք այսպես կոպիտ ասած ձեր բազարներն արեք ուրիշ միջավայրով, բայց սա ինչի՞ սկսվեց, սկսվեց նորից, որ բացայք ինչ որ օտար երկրի դեսպան ասեց ես գալիս եմ հատուկ այստեղ որպեսի այսպիսի բան անեմ, ու սրանից հետո որևէ արձագանք չտա, սա նշանակում է, որ մեր միջազգային վարկը ընդհանրապես այնքան է իջել, որ տեսեք, նույնիսկ դեսպանը, որը որպես կանոն դիվանագետը չէ, արարողակարգային հանգամանքների վրա շատ կարևոր ու մեծ ուշադրություն դարձնում, մեր պարագայում որևէ հանգամանք իր համար կաշկանդող չէ,
որևէ կաշկանդվածություն չունի, որևէ հայտարություն անելու Հայաստանում, Հայաստանի հետ կապված։ Խնդիրը սա է։ Եվ կանգնել ու ամեն օր խոսել մեր անկախության, մեր ձեռներումներից եւ այլն, այս ամեն ինչը դառնում է իսկապես անհետություն։ Լուրջ այցելությունը ընդեղի ունենում նաև Իրանում և համարել, որ սա կապ չունի մեզ հետ, խիստ, այսպես ասած, սխալ կլինի, հա։ Ի վերջո Իրանը ինչ դիրքորոշում ունի այս ճանապարհների բացման հարցում, Արցախի հարցում, Հայաստանի հարցում, որովհետև մենք նաև նկատում ենք, որ իրենք էլ բավական չեզոք են հիմա, սակայն անտարբեր վստահաբար չեն կարող լինել։ Տեսեք, տարածաշրջանային քաղաքական գործընթացները ես կբաժանեի այսպես երկու հարթության։ Մեկը գլոբալ քաղաքականության ներգործությունը, որը ձեր ասած Կանադայի դեսպանը, Միացյալ Նահանգների նորանշանակ դեսպանը, ԿՀՎ-ի ղեկավարի այցելությունը ունենում։ Մյուսը տարածաշրջանում ընթացող վերադասավորումները, որոնք ինչ որ առումով փորձում են հակակշիռ հանդիսանալ։ Հիմա տեսեք, տարածաշրջանում 3+3 հայտնի ձևաչափը որ է կար, ինձ թվում է Իրանում սպասվող այցը 18-19-ին նորից կշոշափի երկու հիմնական խնդիր։ Խնդիր համար մեկ սա Աստանայի ձևաչափով Սիրիայի հիմնախնդրի վերացուցիչ քննարկման հարցեր կան, որովհետև Թուրքիան չէ ինչ որ ինչքան ժամանակ նախապատրաստական լուրջ աշխատանքներ է տեսնում Սիրիայի իր անվտանգության, այսպես ասած, գոտին ընդնելու համար։ Բնականաբար սա այսպես կոշտ արձագանքի է արժանանում թե Իրանի, թե Ռուսաստանի կողմից։ Մյուս կողմից էլ մինչև այդ կար Թուրքիայի հետ, Թուրքիա և Հունաստանի հետ կապված խնդիր, բայց այդ ՆԱՏՕ-ի գագաթաժողովներից մեկում որոշեցին, որ Թուրքիայի խնդիրը Հունաստանի հետ կապված պետք է ոնե ինչ որ մի ժամանակ մեղմվի, և Թուրքիան տրամադրեցին իմ կարծիքով, որպեսի քրդերին զոհաբերելու բավարարեն Թուրքիայի պահանջները, իսկ Թուրքիան էլ համապատասխանաբար պետք է որոշակի հարցեր վերանայեր Ռուսաստանի հետ հարաբերություններում։ Հիմա խնդիրների քննարկող շրջանակներից մեկը իմ կարծիքով սա է։ Երկրորդ շրջանակը արդեն զուտ 3+3 ձևաչափը, որ խնդիրների կարգավորումը, խաղաղության օրակարգը, ապա շրջափակումը, կոմունիկացիաների վերաբացումը եւ այլն ամբողջը տեղի ունենա ոչ թե արևմուտքի, այսպես հովանավորչության կամ պահանջների ներքո, այլ տարածաշրջանի պետությունների շահերի ներդաշնակ ձևով։ Այսինքն մի կողմից իրականացվի գործընթացը, բայց այդ գործընթացի հիմնական, այսպես կրողներն ու երաշխավորները, այսպես ասած, չլինեն արևմուտքի, ուրեմն աշխարհակաղակական հակառակորդը։ Որն է մեզ համար նպաստավոր, որովհետև նույն Դիակամինսկի խմբին հղում է անում ինչպես իշխանությունը, այնպես էլ ընդդիմությունը, հա։ Սակայն գիտենք, որ Դիակամինսկի խումբը ըստ էության գոյություն չունի։ Դիակամինսկի խումբը ըստ էության գոյություն չունի, դեռևս պատերազմից 1 տարի առաջ գազելին ենք, որովհետև պատերազմից 1 տարի առաջ որևէ լուրջ գործընթաց այդպես էլ Դիակամինսկի խումբը չնախաձեռնեց, ինչի արդյունքում նաև այդ пассивության արդյունքում, իհարկե այնտեղ пассивությունը ինչ որ առումով արդարացված էր Ֆրանսիան մտահոգացել Հունաստանի հետ արևելա միջերկրածովյա խնդիրներով, Միացյալ Նահանգներում թեժ ընտրապայքար էր, չէ՞, դեմոկրատների հանրապետականների, Ռուսաստանում ավելի կենտրոնացած էր բելարուսական խնդիրների վրա, Բելարուսիան հիշում եք դուք։ Բայց միանց հետ էին պատերազմում, ըստեղության հասնում էր Ռուսաստան այդ հակամարտությունը, և նաև այս համատեքստում Մինսկի խումբը աստիճանաբար կորցրեց իր նշանակությունը, բայց եթե նախկինում Մինսկի խումբը իսկապես ուներ պրոդուկտիվ նշանակություն հարցի կարգավորման, գոնե ձևաչափեր, որտեղ երեք պետություններ, եթե այլ հարցերում չեն կարողանում այսպես շփումներ կազմակերպել, գոնե այս հարթակը իրենց համար շփվելու հնարավորություններ եւ համատեղ, ուրեմն, մշակում էին ինչ-որ առաջարկներ, պարբերաբար ներկայացնում էին հանդիպումներ եւ այլն։ Այսօր երբ խոսում են Մինսկի խումբ, իմ մոտ տպավորությունը, որ այդ Մինսկի խմբի այսպես նշանակությունը որոշակի վերակերպած տեսքով է, որտեւ երբ արևմուտքը ասում Մինսկի խումբ, իմ կարծիքով Մինսկի խմբի միջոցով ինքը երկու գործընթաց ուզում իրականացնել։ Առաջինը բնականաբար ռուսական ազդեցության նվազեցումն է տարածաշրջանում խաղապա այդ ուժերի ազդեցության հարցում։ Երկրորդ գործընթացը հենց ին ասած դեպի Եվրոպա տարհանվող, ուրեմն, էներգետիկ ուղիների նկատմամբ վերահսկողության ավելացում։
Հիմա տեսեք, եթե Ադրբեջանից էներգակիրները գնում են Թուրքիա եւ Եվրոպա, եւ կա Մինսկի խումբ, եւ կա հակամարտություն, որը դեռ կարգավորված չէ, կարողանում է ճնշում գործադրել երկուսի վրա էլ այս շահերը, ուրեմն սպասարկելու արժում։ Այսինքն Հայաստանի կողմից, եթե դուք չեք ցանկանում վերջնականապես, ուրեմն մենք ընդունենք, որ տարածքները մեր Ադրբեջանի, ուրեմն պետք է թույլ տաք, որպեսզի այս գազանում անցնի։ Ադրբեջան, եթե դու չես ցանկանում, որպեսզի մենք այսպես ունենք, պետք է թույլ տաս, որպեսզի կողմոտից այս ճանապարհով գնա։ Այսինքն Մինսկի խումբը ես մտավախություն ունեմ, որ ներկայիս այսպես ակնարկները, հատկապես Միացյալ Նահանգներից եկող, իրենք ունեն հենց այս նշանակությունը լեգիտիմացնելու հենց իրենց շահերը սպասարկող այդ էներգետիկ հանգույցների վրա ազդեցություն ունենալու արժը։ Այսօրվա իշխանությունը որևէ խնդիր չունի, բոլոր նախապայմանների հետ համաձայն է, դա լինի Թուրքիայի կողմից առաջադրված, Ադրբեջանի, թե Արևմուտքի։ Ինչ ենք անելու մենք, պարոն Պետրոսյան, եւ ինչ է անում ընդդիմությունը, հա, ինչպես ենք դիմակայելու այս վտանգավոր զարգացումներին։ Առաջին հերթին ես կցանկանայի, որպեսզի ընդդիմության գնահատականները լսի բոլոր այսպես սուղ կասկածելի գործընթացների վերաբերյալ։ Որտեղ տեսեք, եթե ես ասում եմ, ունենք Մինսկի խումբը, իմ տպավորությամբ վերակերպած տեսքով ներկայանում է այս նշանակության համար, արդյոք սա իսկապես այդ ընկալումը ունի նաև ընդդիմությունը։ Ո՞նց է չունի։ Գուցե ընդդիմության մոտ Մինսկի խմբի ընկալումը դեռևս 10 տարի առաջ գույություն ունեցած նույն այն հարթակն է, որը պարբերաբար մշակում էր, չգիտեմ, կարգավորման ծրագրեր եւ առաջարկում կողմերին։ Արդյոք նույնն է։ Դե իրենք չեն հստակեցնում, հա, իրենց արտաքին վեկտորների հարցը։ Բայց իրենք ասում են, մենք ընդունում ենք Մինսկի խումբը, խմբի աշխարհ։ Ահա իհարկե, այսինքն Մինսկի խումբը 10 տարի առաջվա բովանդակությամբ ես եմ ընդունում։ Բայց եկեք հասկանանք նույնը, թե չէ։ Դեսեք, ընդդիմությունը առաջին հերթին յուրաքանչյուր հարցի վերաբերյալ պետք է հստակեցնի մոտեցում ու դիրքորոշում։ Երբ հստակեցնի մոտեցում ու դիրքորոշում, արդեն ակնհայտ կլինի ինքը որ հարցումն է դեմ, որ հարցում կարա գնա զիջումների, որ հարցում բացարձակ որևէ կոնսենսուս չկարա լինի։ Այդ ժամանակ ինքը պետք է առաջարկի նոր տարբերը։ Հիմա տեսեք, մենք երբոր են ասում ենք ընդդիմություն իշխանություն, ախր ընդդիմությունը իշխանությունը մենք սկսենք պատկերացնել, մեկը նստած է շենքերում, մեկը գտնվում փողոցում, այդպես չեն տարբերակում։ Երկրի համար կեսական կարևոր հարցերի վերաբերյալ կարծիքների բազմազանության մեջ։ Եթե իշխանությունը ունի այս կարծիքը, շատ հարցերում չի էլ նկատվում, հա, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ասում են, մենք կանք, այսպես չի լինի, մենք ավելի, այսպես ասած, կառուցողական մոտեցում կունենանք եւ այլն, բայց ծրագրային տարբերությունը չի նկատվում, որն է լինելու այդ այլընտրանքը։ Ահա, շատ բարի, ես էլ եմ նորից եմ կրկնում, ընդդիմությունը պետք է այս հարցում, տեսեք, ես բացեմ, չէ՞, ներկայացնում։ Ասում եմ, այս մարտիկ գնում են որոշակի զիջումների, անունը դնում են խաղաղության որակարգ, իրենց խնդիրը խաղաղություն բերելը չի։ Ես վստահաբար կարող եմ ասել, որ խաղաղություն չինի, որտեղ ես խաղաղություն ասում եմ կլինի միայն այն դեպքում, երբ բոլորը մի ջութակի տակ բարեն։ Ալիևը այսօր երբեք չի կա բարի ռուսական ջութակի տակ, որտեղ նախ Ալիևը չի Ադրբեջանում, կարելի ասել իշխանության իրական կառողները արդեն Փաշայևաներն են, հատկապես Մամեդյարովի եւ իշումեք այդ Սադիկովի եւ այլն հերացումից հետո բոլոր ռուսական իրենց ազգային այդ գիտությունների ազգային ակադեմիայի տնօրենի, որը հոր իր հոր Ալիևի հոր բազմամյա ուրեմն օգտականներ եւ այլն, բոլոր այն ռուսական թևի մարդկանց վտարեցին։ Դե հիմա ամերիկաները ջութակով կգա ու կնվագի բոլորին։ Եթե ամերիկան իր ջութակով եկան նվագեց իր բոլորի համար, մենք պետք է պատրաստ լինենք մեր շահերի հաշվին, մեջ զոհաբերելու հաշվին, ուրեմն պարփակվենք այն տարածքում, որը մեզ համար նախատեսված է Թուրքիայի Ադրբեջանի կողմից, որտեղ եթե Ռուսաստանի համար գոնե տնտեսական շահը առաջնային չի տարածաշրջանում, որտեղ նրա համար առաջնային քաղաքական շահն է, Միացյալ Նահանգների համար, մյուս բոլոր դերակատարների համար առաջնային է լինելու է տնտեսական շահը, եւ եթե Ռուսաստանը ինքը իր ձեռքով է կամ իր տեսքով է ներկա տարածաշրջանում, արևմուտքի համար կարևոր չէ ինքը անձամբ ներկա կլինի, Թուրքիայի միջոցով ներկա կլինի, Ղազախստանի թե Ղրղստանի։ Եթե իր համար սա այս առումով տարբերություն չկա, հետևաբար
ինքը պատրաստ է թե Ղազախստանի, թե Ղրղստանի, Թուրքիային գնալ ցանկացած զիջման փոխանել է շահավետությունը իր համար ապահովելու համար։ Մենք կարողանանք փոխենք դրսի դեպքը առաջին հերթին, երբ հասկանանք, որ մենք ֆունդամենտալ տարբերություն ունենք այս հարցերում։ Ոչ թե մենք հենց այնպես ասում ենք, մենք Թուրքիի հետ հարաբերություն չենք քննում, չէ, ես տեսականորեն կցանկանամ, որպեսզի բոլոր հարևանների հետ հարաբերություն ունենանք, բոլորի հետ անխտիր, բայց ինչի հաշվին, որնա այն սահմանը, մինչև որտեղ մենք կարող ենք գնալ զիջումների, որը մեր սուբյեկտայինությունը չի վերացնի և դրանից հետո մենք այլևս չենք դառնա ոչինչ։ Իսկ ռուս-բելարուսական ֆորումի ժամանակ շատ անկեղծ, հա, Լուկաշենկոն, Բելարուսի նախագահը հայտարարեց, որ հետխորթային երկրները, եթե ուզում են իրենց անկախությունն ու ինքնիշխանությունը պահպանել, պետք է միավորվեն, նկատի ունենալով միութենական պետության ձևավորման հարցը, Վլադիմիր Պուտինն էլ ասաց, որ այդ գործընթացը պետք է արագացնել։ Արդյոք այստեղ կարող է գտնել նաև Հայաստանն իր փրկությունը։ Մենք ասացված կա, չէ՞, ճիշտ ասելը շանտաղություն չի։ Մենք չենք օգտագործում, ուրիշ ժողովուրդ չի օգտագործում, բայց բոլորը իր կիրառում են, բացի մեզանից, Լուկաշենկոն ճիշտ ասում։ Լուկաշենկոն, տեսեք, Ուկրաինայի հետ կապված այս վերջերս ինչ էր ասում, որ Ուկրաինան ոչնչացավ այն ժամանակ, երբ ինքը փորձեց իրեն առանձնացնել սլավոնական ինքնությունից, իսկան ասում, երբ փորձեցին Ուկրաինայի միջով մի խումբ մարդիկ որոշել, որ իրենք կապ չունեն սլավոնական ժողովրդների հետ, իրենք առանձին ազգություն են և բոլորից բարձր։ Հիմա այս մարդիկ որոշել են, որ Ռուսաստանի ստեղծած պետության մեջ, իսկ պատմականորեն, երբ մենք խոսենք հայկական պետության վերականգնման հնարավորության մասին, սկսած Կիլիկյան Հայաստանի անկումից 1375 թվականից, միշտ պետության վերականգնման հնարավորությունը Հայաստանի արևմտյան մասում են գտել։ Որտեղ այս մասում պետականության ինստիտուցիոնալ առումով պետականության էլեմենտները այնքան թուլացած ու նսեմացած են եղել, հարյուրամյա պարսկա-թուրքական պատերազմի արդյունքում բնակչությունը ոչնչացված, տարհանված, բռնագաղթեցված եւ այլն, այստեղ որևէ հնարավորություն չի եղել, եթե հնարավորությունը ստեղծվել է 1813 եւ 1828 թվականին ռուս-պարսկական երկու պատերազմների արդյունքում կնքված խաղաղության պայմանագրի եւ դրան հետեւած հայահավաքի գործընթացի արդյունքում։ Հիմա տեսեք, մենք ապրում ենք մի պետության մեջ, որի հետ կապված վերջին երկու միջազգային պայմանագրերը եղել են Իրանի եւ Թուրքիայի, բայց Իրանի եւ Ռուսաստանի միջեւ։ Սա ի՞նչ է ենթադրում, որ մենք այդ երկու պետությունների հետ վարաբերությունը չենք կարող ունենալ։ Սա է ենթադրում, որովհետեւ եթե մի օր Ռուսաստանն ասի X տարածքը ես չեմ ուզում, այստեղ եթե որևէ ուրիշ մեկը չհավակնի, Իրանն է հավակնում, ասի ուրեմն իմն է։ Դե ժամանակին այս տարածքը զիջել եմ ռուսներին։ Ասում եմ, մենք ինչ որ առումով նույնիսկ, եթե այս բառն են ուզում ասեն, դատապարտված են թե Իրանի, թե Ռուսաստանի միջ հարաբերություն ունենալ։ Եթե սրա ընկալումը, գիտակցումը մեր մոտ չկա, մենք դատապարտված ենք կորցնելու այն, ինչ ունենք։ Եթե ուզում ենք ուժեղ պետություն, պետք է ուրեմն այնքան խոհեմություն ունենանք, որպեսզի այդ հարաբերությունները կարողանանք վերացնել բարիքի։ Այ այստեղ արդեն կդրսևորվի մեր բարձր պետական խոհեմությունը։ Հակառակ ուրիշ պարագա գոյություն չունի։ Տեսեք Ուկրաինայի պարագայում։ Ուկրաինան ժամանակակից տեսքով գոյություն ունի Ռուսաստանի, այսպես, կամքի արդյունքում։ Ռուսաստանը իր տարածքների հաշվին փոքր, այսպես կոչված ուկրաինական տարածքները դարձած փոքրամասնություն, իր տարածքների հաշվին մեծացնում, որպեսզի իր դեմ մի օր դառնա պլացդարմ, ուկրաինացիք պետք է շատով հասկանային, եթե իրենք մի օր փորձեն դառնալ Ռուսաստանի դեմ, Ռուսաստանի հակառակորդների պլացդարմ, այդ պահից սկսած Ռուսաստանը իրազ դիտարկելու է որպես հակառակորդ ճշնամի եւ այդ տարածքի նկատմամբ նորից պատմական իր հավակնությունները արտասելու է։ Այսպես էլ եղավ։ Ուսա բնական նորմալ գործածած է, նույնը վերաբերում է Ղազախստանին։ Իսկ մենք էլ ենք պլացդարմ դառնալու, պարոն Պետրոսյան։ Մենք եթե դարձանք պլացդարմ, մենք արժանանալու ենք ավելի վատ ճակատագրի, քան Ուկրաինան, որտեղ նախ մենք չունենք Ուկրաինայի հզորությունը։ Իսկ Ուկրաինական բանակում ինչ ուզում ասի, Եվրոպայի բոլոր պետությունների կհաղթեր։ Բոլոր պետությունների
առանց բացառության։ Ուկրաինան իր ունեցած ռեսուրսներով, թե սևահողով, թե արդյունաբերության ծանր, թե չգիտեմ, ասենք ծովերով, նորություններով, եվրոպայի սահմանակից լինելով, տասնյակ անգամ ավելի մեծ հնարավորություն ուներ, այսպես կոչված ավելի ինքնուրույն լինելով Ռուսաստանից։ Եղավ։ Ես դրա համար եմ ասում, Ուկրաինայի պատմության պետք է քննություն հանձնել մեր պետական համակարգը, ոնց է ուսուցիչներին պարտադրում են պարբերաբար ատեստավորվել։ Այդ պետք է պարբերաբար ատեստավորվել Ուկրաինայի հարցով, ինչու Ուկրաինան քանդվեց։ Ու նա ով չի հասկանում ինչու քանդվեց Ուկրաինան, նրանք պետք է ընդհանրապես պետական համակարգ թույլ չտան։ Պարոն Պետրոսյան, մենք ժամանակ ունենք դեռ սպասելու, այսպես ասած, աշխարհական զարգացումները ինչ կլինեն եւ ինչ վճիռ կկայացնեն մեր երկրի հարցում, թե ավելի հստակ եւ այսպես ասած անկեղծ քայլերի անհրաժեշտություն կա եւ որոնք պիտի լինեն այդ քայլերը, որովհետեւ հիմա էլ ասում են, հիմա շոկ է, հնարավոր չէ, չէ, սպասեք թեժ աշնանը։ Տեսեք, ես միշտ ասում եմ, քաղաքականության մեջ գոյությունը երկու պատկոտ է, մոտեցում։ Մեկը երբ դու ես իրավիճակը ծառայեցնում քեզ, մյուսը երբ իրավիճակը քեզ ծառայեցնում իրավ։ Հիմա կա իրավիճակ, տեղի ունենում գլոբալ փոփոխություն։ Այդ փոփոխությունների գործընթացը ընկալել եւ փորձել հնարավորինս շահավետ ձևով ծառայեցնել մեր շահերին, սա պահանջում է ունակություն, պահանջում է լիդերներ առանել։ Հակառակ պարագայում միևնույնը իրավիճակը մեզ ենթարկեցնելու է իրեն, մի քիչ ես կողմ, մի քիչ կողմ։ Բայց մի պարագայում մենք դուրս ենք գալու շահած, մի պարագայում մենք ընդամենը լինելու ենք ինչ-որ կցորդ, սպասարկող, մատուցող, չգիտեմ։ Ես երկու մոտեցումների մեջ մենք պետք է կարողանանք ընտրել։ Մենք ցանկանում ենք իրավիճակը, որը ձևավորվում է դեռևս աշխարհակական փոփոխությունների համատեքստով։ Մենք ցանկանում ենք այդ իրավիճակը ծառայեցնել մեզ։ Իվերջո Ադրբեջան պետությունը իր գոյությամբ աշխարհակական փոփոխություններում հնարավորությունը բարիքի վերածելու արդյունք էր։ Չլիներ առաջին աշխարհամարտ, չլիներ առաջին աշխարհամարտ ցարական կայսրության փլուզում, երբևէ Ադրբեջան պետությունը չէր առաջին։ Նույնիսկ Բաթումի կոնֆերանսում, երբ նշում են, մենք պետք է գնանք Ադրբեջան եւ այլն, առանձին նշում է Բաքու, մենք պետք է գնանք Ադրբեջան, Բաքու, որտեղ Ադրբեջանը իրենք հասկանում էին Ադրպատականի Հուսեյնի հատվածը Իրանի, իսկ Բաքուն դա իրենք ընկալում են Բաքու ռուսական քաղաք։ Նույնիսկ Ադրբեջանի առաջին հանրապետության մայրաքաղաքը Բաքուն չի եղել։ Եղել է Ելիզավետպուլը, Նանձավը ներկայիս։ Բաքուն այդ ժամանակ Ստեփան Շահումյանն էր 26 կոմիսարներով 18 թվականի մայիսի սեպտեմբերի վերջերից նոր թուրքերը մտան Բաքու։ Բայց իրենք կարողացան այդ իրավիճակը ծառայեցնել իրենց օգտին եւ ամենից մեծ ունեն օգտերը քաղաքից։ Իսկ մենք կարողանալու ենք թե հերի հանգելու ենք Ալեքսանդրապոլի ու կարծիպես խայտառակ երկու պայմանագրերի, հա, ինչ-որ նորը։ Իսկ ես մի փոքր ավելի առաջ գնամ։ Մենք հասկանում ենք, որ երկու ճանապարհ կա, կամ մենք պետք է այդ իրավիճակը ենթարկեցնենք, կամ մենք պետք է ենթարկվենք իրավիճակին։ Ցավոք մեր մոտ միշտ մտածում են, որ պետք է իրավիճակը ձևավորվի, մենք էլ ենթարկվենք իրեն։ Մենք կարող ենք իրավիճակը ինչ որ չափով ուրեմն բերել մեր ուխտին։ Մնում է գտնենք այդ մարդկանց, ովքեր կարողանան սա իրականացնել։ Կայուն վիճակում, կայուն ներդաշնակ վիճակում սա դժվար է։ Իրավիճակը ծառայեցնել քեզ փոփոխությունների իրավիճակում նման հնարավորություններ առաջանում են։ Հիմա այստեղ պետք է նույն մեր ընդդիմությունը, ասի մտածեք, ֆունդամենտալ ինչ ա ուզում, ինչ նոր բան ա առաջարկում։ Տեսեք, մենք հաճախ մեղադրում ենք բոլորին։ Բայց եթե մենք քաղաքականությունը նայենք որպես զուտ առաջարկի եւ պահանջարկի կառուցվածքի տեսանկյունից, ինչ ենք առաջարկում, որպեսզի մեր ընտրողը ավելի բարձր գին վճարի, քան ինչ այսօր առաջարկում է հիշողությունը։ Մենք պետք է մի փոքր ավելի սպես գոնե հաճելի փաթեթավորված բան ներկայացնել, գոնե որպեսի նույն ապրանքի մեջ ինքը ընտրի ավելի սպես գեղեցիկ փաթեթավորումը։ Դե արդեն ճակատին ընդդիմության խփել է իշխանությունը, որ ռևանշիստներ են գալու են ու ռևանշ են անելու, պատերազմ են անելու։ Ես ժողովուրդն էլ ասում եմ, ահա պատերազմ չլինի։ Սա ոչ միայն իշխանությունները, սա ներդաշնականում են եւ թուրքերը եւ ադրբեջանցիները եւ այստեղի ուրեմն ռեզիդենտները։
Դե Տրիոն շատ լավ է գործում վերջին շրջանում, որովհետև դուք եք նկատել եք, պարբերաբար Թուրքիայի բարձր մակարդակով անդրադառնում են հայկական ընդդիմության այս որոշակի ձգտումների արևմաշիստական համալելով բնատականներ տալով իման։ Եթե Հայաստանի Հանրապետությունը լիներ իրեն հարգող իշխանություն, ասենք որ ասում է սա մեր տան խնդիրն է եւ քեզ ընդհանրապես չի վերաբերում, գոնե այս արձագանքը պետք է ունենա։ Բայց կարծես իր օգտին արված հայտարարությունները նույնիսկ կարելի է հարաբերակել իր աստերտերի առաջին էջերով, իրենց, չգիտեմ, լրատվամիջոցների, այսպես նորերի ընթացքում եւ այլն։ Սա երբեք։ Եվ այս իրականության մեջ ավելին ակնկալել, ես երբեմն ասում եմ, լավ, այսքան պետք չի խոսալ, մեկը ոչ մեկ չի, բայց ախր որ չես էլ խոսում, մարդկանց ասում են, թե իսկապես անզորես ու այդպես էլ պետք է լինի, չէ, այսպես չպետք է լինի, մենք պետք է հավաքվենք, փոխվենք։ Պետք է փոխվենք, որովհետև ես մեր պատմությունը լավ իմանալով, ես գիտեմ, որ մենք այսպես վայրի վերումը շատ ենք ունեցել։ Այստեղ ինչո՞ւ մի պահի ուժ են գտել մեր մեջ և հաղթահարել են բոլոր այդ մարդույթները, և մենք մեզ դուրս ենք բերել նորովի։ Հուսանք, որ այս անգամ եք կարողանանք մեր մեջ ուժ գտնել և հաղթահարել։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ եմ շնորհակալ։